նախագահ, արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում ըստայության հնարավոր չեղավ ներքաղաքական ճգնաժամի հանգուցալուծումը, և գիտակից հատվածները հասկանում են, որ հնարավոր չի լինելու այնքան ժամանակ, քանի դեռ այս իշխանությունը շարունակում է իշխանության մնալ։ Միևնույն ժամանակ նշեցիք, որ հանգուցալուծումը ներքաղաքական ճգնաժամի պատկերացնում է լայն մասսայական ընդվզումների, փողոցային պայքարի և արտահերթ գործընթացների միջոցով։ Այն, եթե նման գործընթացների արդյունքում իշխանությունը կրկին փակվի բունկերում և նորից արտահերթ ընտրություններ անցկացնելու որոշում կայացնի, ձեզ համար ներքաղաքական ճգնաժամը լուծելու այս տարբերական ընդունելի կլինի և դուք կմասնակցեք նման ընտրություններին, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Ծանր հարց եք տվել հիմա։ Եթե ինչի համար ծանր, որովհետև ամբողջ ընդհանրությունների վրա է կառուցված, իսկ տվյալ պահին որոշումը կայացնում ես տվյալ պահի իրավիճակի գնահատմամբ։ Այս պետք է իրավիճակը գնահատես։ Կոնկրետ իմ մասնակցությունը պետք է իրավիճակը գնահատեմ, իմ շանսերը գնահատեմ, միա տեսնեմ ինչ չափով են այս շանսերը, այսպես, ընտրվելու արդարացված։ Ես հիմա չգիտեմ ինչ է լինելու։ Նրա համար հիմա չեմ կարող հստակ ասել։ Այո, մտել ենք պայքարի մեջ, անմնացորդ պետք է պայքարենք, պետք է ձգտենք այս իշխանությունից ազատվելը։ Բայց ինքս նախագահ դառնալը կամ վարչապետ դառնալը ինքնանպատակ չեմ դիտում։ Ինձ հասկացաք, իրավիճակը պետք է գնահատենք։ Վերջապես նայեք, ես կարայի, չէ, այս պայքարի մեջ մտնեի անմիջապես նոյեմբերի 9-ից հետո։ Այն ժամանակ ինձ թվացել է, որ սա հնարավոր է և ճիշտ է անել է խորհրդարանով, և այն ժամանակ, եթե հիշում եք, Վազգեն Մանուկյանի տեխնացությունը կար, և ես նաև հրապարակային աջակցել եմ իր տեխնացությանը։ Այստեղ տվյալ դեպքում ամբիցիայի հարց չպետք է լինի ոչ մեկի մոտ։ Ամենից մեծ շանսերը, բայց նախապայմանը պետք է լինի մեկը։ Անզիջում պայքարող անձ պետք է լինի այս իշխանությանը փոխարինող անձը, ազգային շահերով ապրող և որոշակի այսպես ասենք կենսագրություն ունեցող մարդ։ Այսպես կուլբիտներ չանի ոչ արտաքին քաղաքական ոլորտում, ոչ ներսում, և հանրությունը պետք է հասկանա, որ սա խոսքի տեր մարդ է, և այդպիսի մարդիկ Հայաստանում կան։ Ուղղակի ձեր հարցը, քանի որ ապագային է, ապագան էլ լիքը անորոշություններ ունի և վարիանտներ ունի, չեմ կարող սև ու սպիտակով այսօր ասել, թե ինչ է լինելու։